Aparanum Lerna Dahukain Hamalir Karutselu Tsragirə Sahun Veratsvets Khagatneri Temayi 60 million dollar nerdnov gortararə nakhatesume 7 million dollar tsaxsel Hamalirum Khagatun Karutselu Hamar Orenkov Khagatun karoghe linel miayn Tsakhkadzorum Sevanum Jermukum u Megriyum bayts voch aparani yeghi patrusht gyughi mot Ekonomikayi nakharari pashtonakatarn ngtsets vor nerdroghe patrast e aragatsotnum nor Tsakhkadzor stegtsel u aracharkes nuyn tramabanutyamb yevs mi khagaki tal khagatan turtvutyun Եվս տրամաբանության մեջ ոնց որ ամբողջությամբ տեղավորվում է եւս մի ժամանցային կարելի ասել մինի քաղաքի ստեղծման հետ թույլ տան նաեւ այնտեղ ունենալ խաղատնային գործունեություն Օրենքում ապարանը չունի խաղատուն ունենալու թույլտվություն ուրեմն պետք է վերանայել քաղաքականությունը պնդում է Նիկոլ Փաշինյանը ավելին նա դեմ չէ որ խաղատներ լինեն նաեւ Երևանում Այո վերանայել այդ քաղաքականությունը Եվ փոխել ընդհանրապես ասել կոնկրետ ներդրումային ծրագրով մենք կարող ենք կոնկրետ տեղում կոնկրետ արտոնություն տալ։ Հիմա օրինակ Երևան քաղաքում երկու ներդրող ունի այդպիսի հավակնություն, որ Երևան քաղաքում 80 միլիոն դոլար եւ ավելի ներդրում են իրենք անելու եւ ակնկալում են որ ունենալ խաղատան թույլտվություն։ Խոսքը նրա մասին է որ հյուրանոցներում լինեն նաեւ խաղատներ։ Երևանի բավականին բանուկ հատվածներում օրինակ այդ խաղատները պետք է լինեն վերնահարկում Վահան Քերոփյանը հիշեցրեց որ խաղատունը համալիրի ընդամենը մի մասն է լինելու ճոպանուղի կլինի 8 միլիոն դոլարով էլ արհեստական ձյունի վերջո ապարանում արագածոտ մի մարզպետը պնդեց որ համալիրի համար հողատարածքներ են պետք բայց տրամադրման պահանջները հակասում են օրենքին եւ փոխանցեց բնակիչների մտահոգությունը Հողակտորների ձեռքբերման հետ կապված կա խնդիր պահանջները որ ներկայացվել են մեր օրենսդրությանը հակասում են ուղղակի այդպես հնարավոր չի որ մարսպետը որոշի կամ ինչ որ համայնքը որոշի եւ այդ հողակտորները ուղիղ տրվեն ներդրողին մենք առաջարկել ենք որ հանրային քննարկումներ իրականացվեն տեղում բնակության հետ լինի շփում իրանք իրանց հարցերը բարձրաձայնեն ներդրողը եւ մեր գերատեսչությունը կանոնկային նախարարությունը մնացած գերատեսչությունները ներկայացնեն լուծումները այդ խնդիրներին, ինչը մինչ այժմ չի կատարվել, եւ ես ենթադրում եմ, որ այս որոշումից հետո այդ բողոքի ալիքը բնակիչների նորից կբարձրացվի։ Այս կես ժամը քննարկում են, քննարկման արդյունքը այդ է։ Չեմ կարծում, թե քննարկման կարիք կա, որովհետեւ հեսա կխորանանք եւ կգանկեն եզրակացության, որ հերթական ահասարսուռ դավադրությունն է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի դեմ։ Հետեւաբար քվեարկելուց առաջ մտածեք, ինչի օգտին եք քվեարկում, որովհետեւ պատմությունը հնարավոր է ձեզ չների։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշման։ Քվեարկեցին ապարանում խաղատնով, արհեստական ձյունով, ճոպանուղիով Լեռնադահուկային համալիր ստեղծելու ներդրումային ծրագիրը հաստատվեց։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։